Ստեփանակերտցիները շատ լավ գիտեն, հասել է թե չի հասել, այսպես արձագանքում Արցախի նախագահ Արայք Հարությունյանի մամուլի խոսնակ Վարան Պողոսյանը երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի այսօրվային հայտարարությանը, թե որևէ թռչող սարք Ստեփանակերտի երկնքում չի հայտնվել։ 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ Ստեփանակերտի օդն անպաշտպաներ այս տարվա հունիսին Հայաստանի հանրային հեռուստաընկերության եթերում հայտարարել էր Արայք Հարությունյանը։ Որևէ թռչող սարք Ստեփանակերտի երկնքում չի հայտնվել։ Այդ ոչնչացված անօդաչու թռչող սարքերը առավելագույնը եղել են առաջին գծից 10-11 կիլոմետր հեռավորության վրա։ Արցախի նախագահի մամուլի խոսնակն ասում է, կա ժամանակագրություն կամ փաստեր և իրենք անիմաստ են համարում այս թեմայով հետագա քննարկումը։ Չենք ուզում մեկնաբանել Սերժ Սարգսյանի հայտարարությունը, մի պարզ պատճառով, որ այդ օրերին այդ թեմայի մտածությունը ռադիոկայանը թեմայի վերաբերյալ փաստացի տվյալներ են ներկայացնում և լուսաբանում։ Փորձենք բավարարվել այսքանով։ Ստեփանակերտցիները շատ լավ գիտեն, ասել է թե չի ասել։ Պողոսյանը հղում է անում Արցախի այն ժամանակվա նախագահ Բակո Սահակյանի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանի ազատությանը տված հարցազրույցին, որտեղ նա հաստատում է. 2016 թվականի ապրիլի 7-ի ուշ երեկոյան զինադադարից 2 օր անց, երբ Ստեփանակերտում ընթանում էին Լեռնային Ղարաբաղի այն ժամանակվա նախագահ Բակո Սահակյանի և Յակոմիսկի խմբի համանախագաների բանակցությունները, Ստեփանակերտի երկնքում հայտնվել է ադրբեջանական անօդաչու թռչող սարք, որն էլ ոչնչացվել է։ Ստեփանակերտի օդային տարածքում տարածքի ուղարկել անօդաչու թռչող սարք։ Սերժ Սարգսյանը այսօր հայտարարելով, որ որևէ թռչող սարք Ստեփանակերտի երկնքում չի հայտնվել, զուգահեռ ընդգծում է, որ Տավուշյան ռազմական գործողությունների ժամանակ ադրբեջանական հարվածային թռչող սարքերը հասել էին Մարսկենտրոն Բերդ և կատարել իրենց առաջադրանքները։ Իհարկե շատ մեծ գործներ պարտադրած չեղան, բայց ասել են, չէ՞։ Սա ես ոչ թե որպես թերություն կամ կշտամբանք եմ ուզում ներկայացնել, այլ որպես հավաստումն այն փաստի, որ հակաօդային պաշտպանությունը այսպես պարիսպ չի, որը կարող է կլանել կամ դեմ լինել որևէ թռչող սարքի։ Նորից եմ կրկնում, որ որևէ ադրբեջանական ինքնաթիռ չի հատել շփման գիծը։ Սա արդեն խոսում է ինչ-որ մի բանի մասին։ Նկատենք այս թեմայով Արայիկ Հարությունյան Սերժ Սարգսյան բանավեճը նոր չէ Արցախի նախագահի հարցազրույցից հետո երրորդ նախագահ իր Facebook-յան էջում գրառում էր կատարել ու Հարությունյանի հայտարարությունը անտեղյակ որակել։ Արցախի նախագահի մամուլի խոսնակը հիշեցնում է. Հարությունյանը ապրիլյան դեպքերի ժամանակ եղել է Արցախի վարչապետ։